ոչին։ Ամենօրյա լրատվական թողարկումներից, հարցազրույցներից ու օպերատիվ ուղիղ միացումներից բացի, մեր YouTube-յան ալիքում կգտնեք նաև բացատրական տեսանյութեր իրադարձության բուն պատճառների եւ հնարավոր ազդեցության մասին։ Այստեղ Բարի օր Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Հայաստանում պաշտոնապես նշվում է հաղթանակի եւ խաղաղության տոնը, վարչապետը շնորհավորել է հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 77-րդ տարեդարձի առիթով։ Փաշինյանը ափսոսանքով արձանագրել է, որ Ղարաբաղյան առաջին պատերազմի բազմաթիվ արդյունքներ այսօր կորսված են։ Շուշիի ազատագրման առիթով պաշտոնական ուղերձում շնորհավորել է միայն կաթողիկոսը։ Իշխանությունն ու ընդդիմությունը այսօր հաղթանակի զբոսայգի եւ եռաբլուր են այցելել պաշտոնյաների համար, այսօր էլ խստացված պաշտպանությունը ապահովել։ Մայիսի 9-ի հաղթանակի եւ խաղաղության տոնի արդի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղերձով անդրադարձել է Շուշիի ազատագրմանը եւ դառնությամբ արձանագրել, որ Արցախյան առաջին պատերազմում տարած հաղթանակը ոչ միայն չփոխակերպվեց դիվանագիտական քաղաքական տնտեսական հաղթանակի, այլև այդ հաղթանակի բազմաթիվ պտուղներ այսօր 44-օրյա պատերազմից հետո կորցված են, իսկ Արցախն ու Հայաստանը կանգնած են լրջագույն մարտահրավերների առաջ, ապա շարունակել, որ տարածաշրջանային խաղաղ գոյակ ակցությունն է անվտանգության միակ հուսալի երաշխիքը։ Ուղերձում մասնավորապես կարդում ենք. Այս իրավիճակին, սակայն, մեր արձագանքը ամենևին էլ վախճանաբանությունը չպիտի լինի, այլ սթափ սառը գրագետ վելուծությունը այն պատճառների, որ հանգեցրել են ռազմաքաղաքական ու տարածաշրջանային այսօրվա վիճակին եւ ապագայի պրագմատիկ պլանավորումը։ Հանուն հայրենիքի իրենց կյանքը տված մեր նահատակների արյունը չպետք է մսխվի եւ նրանց գործի մեծագույն արտահայտումը պիտի դառնա հայոց ուժեղացող պետականությունը, Արցախի հայության իրավունքների լիարժեք իրացումը, մեր ծերունդների խաղաղ զարգացումը, տարածաշրջանային խաղաղ գոյակցությունը, որն Արցախի ու Հայաստանի անվտանգության միակ հուսալի երաշխիքն է։ Ապահով եւ անվտանգ հայրենիք պահելու ուղերձ է հղել նաեւ նախագահ Վագն Խաչատրյանը, ով այսօր կառավարության անդամների ու իշխանական պատգամավորների հետ վարչապետ Փաշինյանին ուղեկցել է եռաբլուր զինվորական պանթեոն։ Վարչապետը վաղ առավոտյան ուժեղացված անվտանգությամբ էլ եկել եռաբլուր։ Ոստիկանական կենթանի պատը մեզ թույլատրեց եռաբլուր մտնել բոլոր պաշտոնյաների տարածքը լքելուց հետո նոր միայն։ Ավելի ուշ եռաբլուր եկան նաև ընդդիմադիրները, Հայաստան խմբակցության պատգամավոր Սերյան Օհանյանն ասաց, իրենց առաջնորդած դիմադրություն շարժման նպատակն է ժողովրդին վերադարձնել հաղթական ոգին, ինչպես դիվանագիտական թե ռազմական ճանապարհով եք նախատեսում վերադարձնել Շուշին, հետաքրքրվեցինք պաշտպանության նախկին նախարարից, ով առաջին արցախյան պատերազմում մասնակցել է Շուշիի ազատագրման օպերացիային։ Արցախի եւ Հայաստանի յուրաքանչյուր տարածքի վերաբերյալ քաղաքականությունը պետք է համահունչ լինի մեր ամբողջ պետության եւ Արցախի հետ համադրված գործողությունների շրջանակներում, այսինքն խոսել Շուշիի մասին միայն նախկինում էլ, եթե Շուշին ազատագրվեց, ապա Շուշիի օպերացիա մենք տեսնում ենք բոլոր մարտական գործողությունների համատեքստում, որը հիմք հանդիսացավ հետագա հաղթանակների։ Արցախը պետք է լինի միշտ հայկական եւ անառիկ, իր շնորհավորական ուղերձը, այսպես է եզրափակել Արցախի նախագահը, ով նաեւ գրել է. Պաշտպանության բանակի հետ այսօր Արցախի անվտանգությունը ապահովում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմը։ Մայիսի 9-ը նաեւ նշվում էր որպես Շուշիի ազատագրման օր, իսկ այսօր Շուշին ադրբեջանական վերահսկողության տակ է, ինչ տրամադրություններ են Արցախում, Շուշիից ասում են, չենք կարող հրաժարվել։ Արցախում լռության րոպե է ի հիշատակ Արցախյան առաջին քառորյա եւ 44-օրյա պատերազմներում ու մեծ հայրենականում զոհվածների։ Բոլոր մեծ ու փոքր խաչմերուկներում երթևէ կդադարում է, մարդիկ է լուռ, կանգնած, հարգանքի դուրք են մատուցում։
Տոնական աղմկոտ միջոցառումներ չկան, պետական ու զինվորական պաշտոնյաների այցելությունն է Ստեփանակերտի հուշահամալիր եղբայրական գերեզման։ Եվ հպարտություն է զգում, եւ ամոթ է զգում։ Հպարտություն, որ այդպիսի տղաներ ունենք, ամոթ, որ մենք ողջ ենք մնացել, իրենք հողի մեջ են։ Դրա համար ավելի մեծ պատասխանատվություն է զգում։ Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը շեշտում է, հիմա միայն աշխատելով պիտի տոնենք, հետո եթե արժանի լինենք, նոր հաղթանակ կլինի։ Մայիսի 9-ին Արցախը Շուշիի ազատագրման, սեփական բանակի կազմավորման ու մեծ հայրենականի հաղթանակներ տոնում։ Հաղթանակները վաղեմության ժամկետ չունեն, ասում է Դավիթ Բաբայանը, այսօր էլ կարևոր օր է։ Այդ տոները նաև արյամբ են, հասկանում եք, ներկվել լավագույն երկրների։ Բերդաքաղաք Շուշին ազատագրվեց ուղիղ 30 տարի առաջ, այսօր այն ադրբեջանի հսկողության տակ է։ Արցախի արտգործնախարարն ասում է, Շուշիից հրաժարվել չենք կարող, բայց դա չի նշանակում, որ ամեն օր պիտի խոսենք Շուշին ազատագրելու մասին։ Շուշից որևէ մեկը չի կարող հրաժարվել, դա նույնն է, ոնց որ մենք հրաժարվենք ուրեմն Արարատից կամ Մասիս, այսպես մեր Սարից, չէ՞, կամ Անիից, կամ չգիտեմ այլ ինչ-որ մեր կարևորագույն վայրերից, չէ, դա հնարավոր չէ, որևէ մեկը իրավունք չունի, բայց դա չի նշանակում, որ իհարկե նաև պետք է ամեն վարկյան ասենք, որ մենք վաղ ազատագրելու ենք Շուշին եւ այլն։ Երկար էի մտածում, որ վաուղերցում Շուշիի հերանկարին անդրադառնամ, թե ոչ, ասում է Արցախի օմբուդսմենը, ի վերջո գրեց, մեր ինքնության եւ օրվա իրականության միջև անջրպետ է, խորը անջրպետ, մեր ինքնությունը շարունակում է մնալ հաղթանակած, իսկ իրականությունը բարդ է։ Շուշին մեր ինքնության անբաժանելի մասն է։ Ես նաև լինելով անկախության սերնդի ներկայացուցիչ, կարող եմ ամենայն, հա, ամենամեծ վստահությամբ փաստել, որ մեր ինքնությունը տարիներ շարունակ ձևավորվել է նաև այդ հաղթանակների հիմքով, եւ ստեղծված իրավիճակը մեզ համար անհամակերպելի, հա, այսպես ասենք, մի իրավիճակ է, որին Արցախում ապրող մարդիկ չեն կարող համակերպվել։ Եռատոնը կվերադառնա որպես լիարժեք տոն, հույս ունի Արցախի օմբուդսմենը։ Մայիսի 9-ի հաղթանակի ու խաղաղության տոնը հարգանքի ու խոնարհումի օր է դարձել։ Վարչապետ Փաշինյանը այսօրվա իր ուղերձում կրկին խոսել է խաղաղության օրակարգից, Արցախի եւ Հայաստանի անվտանգության միակ հուսալի երաշխիքը համարելով տարածաշրջանային խաղաղ գոյակցությունը։ Ադրբեջանական բանակցային առաջարկները հայտնի են, որոնց Երևանը տվել է իր համաձայնությունը, իսկ Հայաստանի 6 կետերը ոչ։ Ընդ որում, հրաժարվելով կետ առ կետ բացահայտել, դրանց մասին միայն հայաստանցի պաշտոնյաներն են խոսում, Բաքուն չի էլ անդրադառնում, թե խաղաղության բանակցությունների 6 այլ առաջարկներ կան։ Երկրորդ ամիսն է Հայաստանի իշխանությունը չի հստակեցնում, թե ինչ պայմաններով է պատրաստ խաղաղության բանակցություններ սկսել Ադրբեջանի հետ։ Բաքուն սեփական 5 առաջարկները վաղուց հրապարակել է, Երևանը դեռ ոչ։ Արտգործնախարար Միրզոյանն առայժմ միայն ընդհանրական է խոսել Հայաստանի պատասխանի մասին։ Մարտին Արմենպրեսի հետ զրույցում նա ասել էր, թե հայկական կողմի համար սկզբունքային եւ հիմնարար է, որ հստակ երաշխավորվեն Արցախահայության իրավունքներն ու ազատությունները, վերջնականապես հստակեցվի Ղարաբաղի կարգավիճակը։ Սակայն թե ինչ ձևակերպում է ստացել Երևանի այս դիրքորոշումը եւ այլ ինչ սկզբունքներ են առաջ քաշվել, որևէ մեկը մինչ օրս չի հստակեցրել։ Հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը եւս այսօր հրաժարվեց կետ առ կետ խոսել հայկական կողմի առաջարկից։ Երևի ճիշտ կլինի, որ մեր կողմն էլ հրապարակի, այս այդտեղ վճի փուլեր կան։ Կասնենք այն փուլին, որ արդեն անհրաժեշտ կլինի հրապարակել, հրապարակվի նաև հենց բառացիորեն, թե ինչ կետեր են դրանք։ Ամիսներ շարունակվող քննարկումներից առայժմ հայտնի է միայն, որ Բաքուն 5 կետ է առաջադրել, Երևանը 6։ Ավելին, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը առանց այդ կետերի բովանդակությանն անդրադառնալու նշեց, որ կողմերի առաջարկների շուրջ կա փոխմբռնում։ Խնդրի էությունը ներկայացված է, որ մենք խոսել ենք Արցախի ժողովրդի իրավունքներից, Արցախի կարգավիճակից։ Դրանք մանրաստնով կարող 60 կետ էլ դարձնենք։ Հիմա 6 կետ, թե քանի կետ, էությունը դա է։ Այսինքն իրանք ինչ են ասում, ասում են, եկեք իր տարածքային ամբողջականություն ճանաչենք, ինքնիշխանությունը ճանաչենք, չգիտեմ։ Մենք առաջարկել ենք, որ միայն դրանով չի լինի խաղաղություն։ Դեպի եթե ուզում ենք գնալ համապարփակ եւ երկարատև խաղաղության, պետք է բոլոր խնդիրները հասցեագրվեն, այսինքն այդ բոլոր խնդիրներին լուծումներ տանք։
Մինչ հանրությանը Երևանի առաջարկած 6 կետերն այդպես էլ չեն ներկայացվել, ըստ Մարուկյանի ընդդիմությունը ծանոթ է դրանց բովանդակությանը։ Սակայն Հայաստան խմբակցության ղեկավար ընդդիմադիր Սեյրան Օհանյանը այս թեմայով ևս ասելիք չուներ։ Ինչ 6 կետերի մասին է երկրի համար կարևորագույն հարցն, այ խնդրում եմ մեզ ներկայացնել։ Ես չեմ ուզում անդրադառնալ դրան, թող իրենք ներկայացնեն։ Ըստ ընդդիմադիրների իրենք ևս կողմ են խաղաղության, սակայն Բաքուն ինքը պետք է անի առաջին քայլերը։ Ռուսաստանի նախագահը հաղթանակի շքերթի իր ելույթի գերակշիռ մասը այսօր նվիրեց ոչ թե մեծ հայրենականում տարած հաղթանակին, այլ Ուկրաինա ներխուժմանը, ավելի ճիշտ այն արդարացնելու, բայց ինչպես սպասվում էր համընդհանուր մոբիլիզացիա չհայտարարեց։ Մոսկվայի կարմիր հրապարակում այսօր անցավ հաղթանակի 77-րդ տարեդարձին նվիրված զորահանդեսը, առանց անակնկալների, առանց մեծ շքեղության, իսկ շքերթի օթային մասն ընդհանրապես չեղարկվել էր եղանակային պայմանների պատճառով, հակառակ սպասումների Ռուսաստանի նախագահն այսօր մայիսի 9-ի զորահանդեսին չհայտարարեց մոբիլիզացիայի մասին։ Поздравляю вас с днем великой победы. Владимир Путинը պարզապես հերթական անգամ ասաց, որ ռազմական հատուկ օպերացիա սկսելու Ուկրաինայի դեմ անհրաժեշտ եւ ճիշտ քայլ էր. Повторю. Мы видели, как разворачивается военная инфраструктура. Как начали работать сотни зарубежных советников. Կրկնում եմ, մենք տեսնում էինք, թե ինչպես է զարգանում ռազմական ենթակառուցվածքը, ինչպես են սկսել աշխատել հարյուրավոր օտարերկրյա խորհրդականներ ՆԱՏՕ-ի երկրներից ամենաժամանակակից սպառազինությունների կանոնավոր մատակարարումներ են եղել։ Ամեն օր վտանգը մեծանում էր, Ռուսաստանը կանխարգելիչ հակահարված տվեց ագրեսիային։ Դա հարկադրված ժամանակին եւ միակ ճիշտ որոշումն էր։ Ռուսիա дала упреждающий отпор агрессии. Это было вынужденное, своевременное и единственно правильное решение. Այս տարի մեծ հայրենական պատերազմում գրած հաղթանակի տոնը նշվում է այսպես կոչված հատուկ ռազմական գործողության ֆոնին, այսպես են Ռուսաստանի իշխանություններն անվանում ռուսական ագրեսիան Ուկրաինայում։ Արդեն 2.5 ամիս տևող պատերազմը եւ տարբեր քաղաքների բնակելի շենքերի չդադարող հերթիրակոծությունը։ За наших людей на Донбассе. Մեղավորը նրանում, որ Ռուսաստանը հատուկ օպերացիա է սկսել Ուկրաինայում, Ռուսաստանի նախագահի պնդմամբ ՆԱՏՕ-ն եւ Միացյալ Նահանգներն են։ Պուտինն իր այսօրվա ելույթում կրկին հայտարարել է, նրանք արևմուտքը մերժել են Ռուսաստանի անվտանգության երաշխիքները եւ Ուկրաինային նախապատրաստում են ռուսական պատմական հողերի, այդ թվում Ղրիմի վրա հարձակման։ Ուկրաինան եւ արևմտյան երկրները հերքում են նման ծրագրերը եւ Ռուսաստանին մեղադրում անհիմն ագրեսիայի մեջ։ Чтобы изнутри ослабить, расколоть нас. Ничего не получилось. Պուտինը մինչդեռ հակառակը Ուկրաինայում պատերազմող ռուս զինվորականներին համեմատում է ֆաշիզմի դեմ պատերազմող սովետական զինվորի հետ։ Այսօր նա ավանդական լրության ռոպեն հայտարարեց ոչ միայն հայրենական մեծ պատերազմում զոհվածների, այլ նաև Ուկրաինայում զոհված ռուս զինվորների հիշատակին։ Ինչ այդ Ռուսաստանի զինված ուժերը շարունակում են հարձակումը Ուկրաինայում, ռուսական ուժերին չի հաջողվում ավարտել Ազովի ծովի Մարիուպոլ ռազմավարական նշանակության նավահանգստի գրավումը, Ազով գնդի ռազմիկները շարունակում են մնալ գործանի տարածքում եւ ինչպես հայտարարում են, հանձնվել չեն պատրաստվում, եւ որվա մի շարք նորությունների մեկ տեսաշարով այս պահին ցանոթացնենք։ Майдані, в які зможуть скувати наш вільний дух. Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այսօր ելույթ է ունեցել նացիստական Գերմանիայի նկատմամբ հաղթանակի օրվա արթիվ։ Նա հավաստիացրել է, որ Ուկրաինան կհաղթի իր վրա հարձակված Ռուսաստանին եւ ոչ մի թիզ հող չի զիջի։ День перемоги над нацизмом. Ми боремось за нову перемогу. Հաղթանակի օրը մենք կռվում ենք հանուն նոր հաղթանակի, ճանապարհը ծանր է, բայց մենք կասկած չունենք, որ կհաղթենք։ Որն է մեր առավելությունը թշնամու նկատմամբ, մեր պատմության դասագիրքն է։ Մենք ոչ մի վիշտ չենք ապրի, եթե
Եթե մեր թշնամիները ժամանակին կարդային մեր պատմությունը, ասել է Զելենսկին։ Նրա փոխանցմամբ փետրվարի 24-ին հարձակվելով Ուկրաինայի վրա Ռուսաստանը կոպիտ սխալ է գործել։ Նման սխալ են կատարել բոլոր թշնամիները։ Մեր հողը փամփուշտներով եւ արկերով է լցված, բայց ոչ մի թշնամի այստեղ արմատ չի ձգել, ասել է Զելենսկին։ Նա հայտարարել է, որ ուկրաինացիները կշարունակեն պայքարը իրենց երեխաների ազատության համար։ Կանադայի վարչապետ Ջաստին Տրյուդոն երեկ Կիևում հանդիպել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն։ Նա մասնակցել է Ուկրաինայում Կանադայի դեսպանության աշխատակիցների Կիևի շենք վերադարձի արարողությանը և անձամբ է բարձրացրել իր երկրի դրոշը։ Տրյուդոն ասել է, թե Կանադան կշարունակի պատժամիջոցներ սահմանել Ռուսաստանի նկատմամբ և օգնել Ուկրաինային։ Today I'm announcing more military assistance. Drone cameras. Այսօր ես հայտնում եմ, որ Կանադան Ուկրաինային կտրամադրի տեսախցիկներով անոթացուներ, արբանյակային լուսանկարներ, փոքր տրամաչափի հրազեն, զինամթերք եւ ռազմական նշանակության ալոկնություն, այդ թվում ականազերծման սարքավորումներ, ասել է Տրյուդոն։ Կանադայի վարչապետ ու Ուկրաինա անակնկալ ուղևորության ընթացքում այցելել է նաեւ Իրպեն, որից ռուսները մարտ ամսվա վերջին են հեռացել։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Բեն Ուոլեսը այսօր հայտարարել է, թե Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ուկրաինայում անպատվում է ռազմական անցյալը եւ կրկնում 77 տարի առաջ գերմանացի ֆաշիստների գործադրած մարտավարությունը։ Ուոլեսը ելույթը համընկել է Ռուսաստանում հաղթանակի օրվա զորահանդեսի եւ Պուտինի ուղերձի հետ։ Ուոլեսը ասել է, թե ռուս գեներալները եւ նրանց գերագույն գլխավոր հրամանատար Պուտինը պատերազմի հանցագործներ են եւ նրանց պետք է դատել։ National sovereignty and the rules-based international system. Ռուս զինծառայողները Ուկրաինայում ցուցաբերում են մարդկային կյանքի, ազգային ինքնիշխանության եւ օրենքների վրա խարստված միջազգային համակարգի նկատմամբ նույն արհամարանքը, որը ցուցաբերել են ֆաշիստները։ Ոտնատակ է արվում աշխարակարգը, այդ թվում ՄԱԿ-ը, որը բոլորը ստեղծել ենք եւ որի համար պայքարել ենք եւ հաղթանակել, հուսալով, որ ապագա սերունդներին կփրկենք պատերազմի պատուհասից, ասել է Բրիտանիայի պաշտպանության նախարարը։ Բրիտանիան Ռուսաստանի հարձակման ենթարկված Ուկրաինայի ամենակարևոր աջակիցների Եվ ռուսների գրողները ետ մղելու համար քաղաքական, ռազմական ու նյութական աջակցություն է տրամադրում Կիևին։ Ուոլեսն ասել է, թե Ռուսաստանում այսօր չի կարող լինել հաղթանակի օր, քանի որ Պուտինը եւ նրա գեներալները միայն անպատվում են բանակը եւ պետք է պարտվեն։ Շարունակեք հետևել օրվա լրատվության այցելելով ազատություն.am կայք նաեւ սոցիալական ցանցերի մեջ մյուս էջեր։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչեւ 3-ան 6-ը կհանդիպենք։Առաջինը ծանոթացեք հրատապ լուրերին, բաժանորդագրվ